Արցախի բանակցային գործընթացի վերաբերյալ 13 փաստաթուղթ հրապարակվեց կառավարության կայքում ու քաղաքական ճամբարի երկու թևում բանավեճը թեժացավ։ Ինչ է եղել տասնամյակների ընթացքում բանակցային սեղաններին ու կուլիսներում։ Այս փաստաթղթերի մեջ է նաև Մինսկի խմբի համանախագահների 2019-ի հունիսային առաջարկը, ըստ որի Ադրբեջանին 7 շրջանները վերադարձնելով պետք է պահպանվեր Հայաստանը եւ Ղարաբաղը կապող միջանցքը, իսկ Ղարաբաղի կարգավիճակի հարցը պիտի լուծվեր համաժողովրդական հանրաքվեի միջոցով կողմերի միջև համաձայնեցված ժամկետում։ Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի որոշումը կողմերի միջև համաձայնեցված ժամկետում ՄԱԿ-ի կամ ԵԱՀԿ-ի հովանու ներքո համաժողովրդական հանրաքվեի միջոցով։ Եվ այդ հանրաքվեն պետք է արտահայտեր Ղարաբաղի բնակչության ազատ կամքը եւ իրավական պարտադիր ուժ ունենար միջազգային իրավունքի սկզբունքների համաձայն, ընդ որում նկատենք փաստաթղթում կողմերի համաձայնությունը հատուկ տառատեսակով է ընդգծվում։ Քվեարկության դրված հարցի կամ հարցերի ձևակերպումը որևէ կերպ պետք է չսահմանափակվի եւ կողմերը պետք է ցանկացած արդյունք հարգեն։ Այս փաստաթղթով առաջին փուլով պետք է միջազգային խաղաղապահ ուժերի տեղակայումից հետո 5 շրջանների Աղդամի, Ֆիզուլիի, Ջաբրայիլի, Զանգելանի, Կուբատլուի վերադարձը լիներ Ադրբեջանին, իսկ ապա շրջափակումը պետք է սկսեին 5 շրջաններից ուժերը դուրս բերելուն զուգահեռ։ Փաշինյանը սակայն բոլորովին այլ մեկնաբանություն ունի, ասում է երբևէ որևէ բանակցային փաթեթում գրված չի եղել, որ հանրաքվեն պետք է տեղի ունենա Լեռնային Ղարաբաղում։ Ընդհակառակը գրված է համաժողովրդական հանրաքվե, որը արտահայտում է Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը։ Եվ մեկնաբանությունը այդ թվում եղել է N, եւ դուք կարող եք տեսնել նույն փաթեթում հրապարակված Սերժ Սարգսյանի նամակում դրա ակնարկը, որ ենթադրվող հանրաքվեն պետքա ըստ Ադրբեջանի մեկնաբանության պետքա տեղի ունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում եւ նրան պետքա մասնակցեն Լեռնային Ղարաբաղ։ Ինչ նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն։ Նշանակում է նաեւ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքը եւ այլն եւ այսպես շարունակ։ 2019-ի հունիսով թվագրված այս փաստաթղթի մասին Փաշինյանն ասում է, այն ինքնուրույն փաստաթուղթ չէ, իրեն հասցեագրված չէ, ասում է ինքը Մինսկի խմբից նոր առաջարկ չի ստացել, հրապարակված փաստաթուղթը սկսվում է Հայաստանի ու Ադրբեջանի նախագահներ բառերով, եւ այդ փաստաթուղթը տրամադրել են իրեն իր հարցումներին ի պատասխան։ Մինչև ընդդիմադիր հատվածից համանախագահների վերջին 2019-ի առաջարկը դրական ընդունելի էին որակում, պնդելով թե հնարավոր էր պահպանել Արցախը, Փաշինյանն այսօր արձագանքում է ժամանակին գնայիք եթե լավ առաջարկերին չեք գնացել, իսկ փորձագիտական համայնքում պնդում են, թե իրավիճակն ավելի սթափ պետք է գնահատել Ալիևի ախորժակը ոչ միայն Արցախն էր, այլև ամբողջական Հայաստանը։ Պատմաբանն ասում է, երբեք ռացիոնալ անվտանգության երաշխիքներ չեն եղել, Ալիևին զսպող չի եղել, նա ցանկացած փաստաթուղթ կստորագրեր ու կշարունակեր իր պլանը։ Ադրբեջանը ունենալով նաև Թուրքիայի եւ միջազգային համայնքի աջակցությունը եւ խրախուսումը խափելու էր եւ շարունակելու էր իր հարձակումները Արցախի վրա եւ Հայաստանի վրա, որովհետեւ խնդիրը Արցախը չի եղել, խնդիրն եղել է հայկական պետականության ոչնչացումը, այս տարածաշրջանում Թուրանական միության ստեղծումը, այսինքն եթե համաձայնվեին 19-րդ թվականի այդ առաջարկությանը, նաև նախորդ առաջարկությունները նույն բանն էր լինելու, ինչ որ եղավ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո։ Չէր կարելի զիջել որևէ կիլոմետր, որևէ սանտիմետր, պնդում է մասնագետը, եթե դիմացը ոչինչ չես ստանում։ Իսկ մեզ դիմացը ոչինչ չեն առաջարկել։ Այդ բոլոր առաջարկությունները, որոնք եղել են, դրանք անլուրջ երաշխիքներ են։ 2020-ի նոյեմբերի 9-ին զիջեցին, հիշեցնում է, պահեցին խոստումները միջազգային հանրությունն ու Ալիևը։ Պետք է կատեգորիկ որևէ զիջման չգնալ։ Հիշեցնում է, հետևողական զիջումները տանում են տոտալ պարտության։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։